այն հաղթանակը, որ ժողովուրդը արձանագրեց Երևանում, այդ հաղթանակը նաև ձերն է և դուք լիարժեք կրողն ու շահառուն եք այդ հաղթանակի, որովհետև այդ հաղթանակը տեղի է ունեցել ձեր հայրենիքում։ Այդ հաղթանակին մենք զգացել ենք այդ ողջ ընթացքում ձեր աջակցությունը և ձեր զորակցությունը, և ձեր ասած և ձեր հղած ամեն բարի ցանկությունը հասել է տեղ, հասել է Հանրապետության հրապարակ, և այսօր այն համազգային ոգևորությունը, որ տիրում է հայ ժողովրդի շրջանում, այդ ոգևորությունը կերտել է ձեզանի յուրաքանչյուրը իր մտքով, իր ցանկությամբ, իր կամքով, իր սիրո և համերաշխության զգացումով։ Հեղափոխությունը, որ տեղի է ունեցել Երևանում, մենք անվանում ենք սիրո և համերաշխության հեղափոխություն, և ես այսօր այստեղ եմ եկել սիրո և համերաշխության ուղերձով, և ես ուզում եմ ասել ձեզ, որ սիրում եմ բոլորիդ, բոլորիդ միասին և յուրաքանչյուրի առանձին։ Ես հպարտանում եմ ձեզանով, հպարտանում եմ ձեր կամքով, հպարտանում եմ ձեր աչքերի մեջ տեսնելով հայ լինելու հպարտությունը։ Եվ հպարտանում եմ տեսնելով Հայաստանի և Վրաստանի հարաբերությունները, հպարտանում եմ համոզված լինելով, որ մեր երկրների հարաբերությունները գնալով ավելի են խորանալու ու լավանալու, և հայերը իրենց ավելի լավ են զգալու Վրաստանում, վրացիները իրենց լավ են զգալու Հայաստանում։ Եվ այն սահմանները, որ դա որպես պետական սահմաններ, ոչ թե բաժանելու են մեզ, այլ միացնելու են մեզ, որովհետև այսօր ամենաբարձր արժեքը, որ ունի վրացի ժողովուրդը և ունի հայ ժողովուրդը, դա իրենց պետությունն է, ինքնիշխանությունը և անկախությունը։ Եվ մենք պաշտպանելու ենք մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը, և մենք պաշտպանելու ենք սեփական հայրենիքում երջանիկ լինելու մեր ժողովրդի իրավունքը։ Այսօր շատ են ասում, ցանկանում են, մի քիչ էլ կասկածով ասում են, հույս ունենան, որ ես ամեն ինչը նոր հաջողությունների կբերի, մաղթում են, որ հիասթափություն տեղի չունենա, չի կարող լինել հիասթափություն, չի կարող այդ կերպ լինել։ Որովհետև մենք ծառայել ենք, ծառայում ենք ու ծառայելու ենք հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությունը։ Ես ասել եմ ու ասում եմ, մեր ամենամեծ առաքելությունը հող դառնալն է մեր ժողովրդի ոտքերի տակ, որ նրանք ամուր կանգնեն մեր վրա, ամուր կանգնեն մեր վրա, և տրեն նորանոր հաղթանակներ։ Հայ ժողովուրդը այլևս երբեք չի պարտվելու, որովհետև հայ ժողովուրդը հաղթանակի ժողովուրդ է, հայ ժողովուրդը հպարտության ժողովուրդ է, հայ ժողովուրդը Աստծո ժողովուրդ է։ Եվ ուրեմն, գեցե ազատությունը, գեցե Վրաստանի Հանրապետությունը, գեցե հայ վրացական եղբայրությունը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում ենք և շարունակելու ենք ապրել, դառնալու ենք 5 միլիոն, 10 միլիոն և ապրելու